Բարև բոլորին, այսօր կխոսեմ աչքի մասին։ Ամբողջ աշխարհի մասին մարդիկ տեղեկություն են ստանում աչքի միջոցով։ Աչքը ունի բարդ կառուցվածք և լույսի շնորհիվ պատկերները հասնում են մեր գլխուղեղին։ Աչքը կազմված է ակնաբյուրեղից և ցանցաթաղանթից։ Ակնաբյուրեղը պատկերը փոքրացնում է, որպեսզի այն կարողանա արտապատկերել ցանցաթաղանթի վրա։ Աչքի մեջ ներթափանցող լույսի քանակը վերահսկելու համար ակնաբիբը կարող է նեղանալ կամ լայնանալ։ Ավելին, մենք աչքերի միջոցով կարողանում ենք գնահատել առարկաների չափերը։ Բացի այդ, մենք աչքի միջոցով կարող ենք տեսնել այն մոտ է, թե հեռու, բարձր է, թե ցածր, որ ինչ գույնի է և ինչ ձև ունի։ Ինչպես տեսնում եք, սա աչքի կառուցվածքն է, որը, ինչպես տեսնում եք, շատ բարդ կառուցվածք ունի, ինչպես ես նշեցի։ Եվ ուզում եմ մի կարևոր բան ավելացնել, որ պայծառ լույսին առանց ակնոցի չի կարելի նայել, քանի որ կփչացնեք ձեր աչքերը։ Ինչպես գիտեք, եթե նայեք արևին, ձեր աչքերը կսկսեն արցունք թափել ձեր աչքից։ Դե ինչ, հուսով եմ հավանեցիք այս հոլովակը։ Իսկ մյուս հոլովակին ես արդեն կխոսեմ սրտի մասին, մարդու սրտի մասին։